Մենք 21 թվից ասում ենք արժանապատիվ խաղաղության մասին։ Եվս խաղաղություն, բայց ոչ թե ծնկաչոք խաղաղություն, այլ արժանապատիվ խաղաղություն։ Ես չեմ հավատում, որ պարտության սիմվոլը կարող է արժանապատիվ խաղաղություն բերել։ Այդպես չի լինում։ Խնդիրը մարդն է։ Խնդիրը մարդն է, որը խորհրդանիշ է պարտության։ Խնդիրը մարդն է, որը արդեն այսպես աչքը վախած ամեն ինչից փորձում է ամեն գնով փրկել ինքը իրեն։ Եւ նման առաջնային մոտիվացիա ունեցող մարդը չի կարող մտածել պետության մասին, չի կարող մտածել ընդհանրապես ազգային շահերի մասին։ Խաղաղությունը բոլորս ենք ուզում։ Բայց կրկնում եմ, սուբյեկտը, որը դրանով զբաղվում է, ունի լրիվ բան։ Իսկ մոտիվացիան յուրաքանչյուր մարդի համար առաջնային ինչով է այդ մարդը առաջնորդվում։ Իր առաջնահերթ մոտիվացիան ո՞րն է։ Չեք տեսնում ինչ է ուզում այս մարդը։ Ինչ է ուզում։ Ուզում է մի թուղթ Նիկոլ Փաշինյանի մասին։ Եվ դա խաղաղության հետ որևէ առնչություն չունի։